Էսկոֆարմ դեղագործական ընկերությունը, հիմնադրված 1999 թվականին, արտադրում է 80-ից ավելի ոչ ստերիլ արտադրատեսակներ, միջազգային չափանիշներին համապատասխան շենքշինությունները, հումքերը, փաթեթավորման նյութերը, անձնակազմը, օդափոխության և օդորակման համակարգը, սարքեր սարքավորումները թույլ են տալիս արտադրել միայն բարձրորակ արտադրանք, որը մրցունակ է ոչ միայն տեղական, այլ նաև արտասահմանյան շուկայում։ Ընկերության հիմնական ուղղություններից մեկն է ստեղծել տեղական հումքի վրա հիմնված արտադրատեսակ, որոնցից առավել հայտնի են Էսկարդը, նարինե կաթնաթթվային բակտերիաների հիման վրա պատրաստված նարինե բուժիչ և կոսմետիկ միջոցները։ Ընկերությունում ներդրված է պատշաճ արտադրական գործունեության ստանդարտը և մոտակա ժամանակահատվածում նախատեսվում է ՊԱԳ հավաստագրում։ Ընկերությունում գործում է որակի ապահովման համակարգ։ Էսկոֆարմ ընկերության արտադրանքները համապատասխանում են անվտանգության, արդյունավետության և որակի հանդեպ ներկայացվող պահանջներին և մատչելի են ազգաբնակչության համար։ Էսկոֆարմ ընկերություն։